Արամի 23 հասցեն է Մադլենա Սարոյանը 1976 թվականից մինչև հարևանությամբ սկսած շինարարության մեկնարկը ապրել է հենց այս հասցեում։ Նրանք ցույց տամ ձեզ ինչ է մնացել տանից։ 2017 թվականի հունվարի 11-ի փլուզումից հետո ուղիղ 1 տարի է տիկին Մադլենայի ընտանիքը մնացել է անտուն եւ իր հաշվին վարձով է բնակվում։ Դիմել է քաղաքապետարան, քաղաքապետի օգնականը պատասխանել է, որ տան մի մասն է փլուզվել եւ այդտեղ հնարավոր է ապրել։ Այս սենյակն էին համարում, որ ամբողջ տունը չքանդվել, մի հատվածն է մնացել, երևի չգիտեմ, հրավիրեմ իրեն կան այստեղ, տեսնենք կկարողանան, թե չէ մնան այստեղ, հրավիրում եմ քաղաքապետարանի աշխատակիցներին, թող գան միասին մեկ ժամ մնանք այստեղ, տեսնենք, եթե իրանք մեկ ժամից ավել կմնան այս սենյակում, ես իրենցից բնակարան էլ չեմ ուզի։ EMC կազմակերպության փորած փոսի պատճառով տիկին Մադլենան ոչ միայն բնակարանից, այլև գույքից է զրկվել։ Այնտեղ մեր, այդպես ասած, ցենկայի ամբողջ կահույքն է, որ փոսի մեջ անգե, հեռուստացույցն է, դինամիկներն են, այնտեղ ես ունեի նկարներ, շատ հայտնի նկարիչներ, ոչ մեկ պատասխանատվություն չեմ վերցնում, ոչ էլ պատրաստվում եմ վերցնել, իրենց համար դա հեչ նշանակություն չունի։ Մադլենա Սարոյանը Արամի 23 պատմամշակութային հուշարձան համարվող շենքի հարցով քննարկման մասնակից քաղաքապետարանի ներկայացուցչին հրավիրեց անձամբ տեսնելու, թե արդյոք հնարավոր է ապրել այդ բնակարանում։ Եթե կունենաք այդքան տղամարդկություն, միասին մեկնում ենք Արամի 23։ Մնացած հարցերը ես ձեզ կտամ Արամի 23-ում։ Քաղաքապետարանը ձեր մասնավոր շենքի կառավարման կամ ճակատագրի հետ կապված ինչ ուղղակի պարտավորություն ունի քաղաքապետարանը։ Քաղաքապետարանը ներողություն, այո։ Գույքահատ եմ ես վճարում, ես աշխատում եմ, ես վճարում եմ հարկեր։ Հարց եմ տալիս։ Ո՞վ պետք է այդ ժամանակ կողմը հանդիսանա բնակչի շահերը պաշտպանելու EMC կազմակերպության հետ։ Հայաստանի փոքրիկ երկիչներ երկչախմբի ղեկավար Տիգրան Հեկեկյանի խոսքով շենքի քանդվելուց հետո 1 տարի է անցել, բայց սայլը տեղից չի շարժվել եւ խնդիրը լուծելու փոխարեն ավելի է խճճվել։ Պետք է ընդհանրապես կառուցապատող լինի նա, ով որ քանդել է, ոչ կառավարությունը, ոչ քաղաքապետարան, ոչ նախարարություն։ Այս գազան EMC-ն մնացել է ինքը ու ինչ ուզում անում է։ Այսա ինձ լուրջ մտահոգություն է առաջացնում իմ մեջ, որովհետև ես գիտեմ, որ մենք հիմա ուրիշ երկիր ենք կառուցում, ու ես ուզում եմ ունենալ ուժեղ իշխանություն։ Ես ուզում եմ ունենալ իշխանություն, որը բոլոր հարցերը կարողանում է լուծել, ոչ թե ասում է, թե EMC-ն ինչ անենք։ Պատասխանատու գերատեսչությունների ներկայացուցիչների խոսքով իրենք անում են ամեն ինչ, որպեսզի շենքի վերականգնման աշխատանքները մեկ օր շուտ սկսվեն։ Վերջին նախագիծը, որ ներկայացվեց, բոլորովին վերջերս, հիմա չեմ հիշում, 1 կամ 2 ամիս առաջ հաստատվել է արդեն նախարարության կողմից, այսինքն նախարարությունը իր դրական եզրակացությունը տվել է շենքի վերականգնման տվյալ նախագծին։ Քաղաքապետարանը այստեղ կրկնում է, որ շահագրգիռ կողմ է, մեկ, որպեսի քաղաքում գտնվող պատմաճարտարապետական հուշարձանը մնա կանգուն։ Պարզվում է, այսպես կոչված հին Երևան ծրագրի մի մասը կազմող շինարարության պատասխանատվությունը ստանձնած Շվեյցարիայում բնակվող հայազգի Վարդան Սրմակեշի անվան հետ կապվող EMC կազմակերպության դեմ Նոր Հայաստանի նոր իշխանություններն անզոր են, ասում է մայստրո Հեկեկյանը։ EMC ընկերությունը հրաժարվում է վճարել իտալական Լուչիո Սպեկա ճարտարապետական կազմակերպության նախագծի համար գումարը։ Կազմակերպությունը պատրաստվում է դատիտալ փոքրիկ երկիշներին, փոքրիկ երկիշներ երկչախումբն էլ EMC ընկերությանը։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։